թեկնածու։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, իմ գործընկերներից հարցեր։ Բարև ձեզ, Սրբ Իվանյան, Արցախի հանրային ռադիոն եմ ներկայացնում։ Պարոն Իշխանյան, ձեզ առաջադրել է երկրի նախագահ, ինչպես նշեցիք, այսինքն իշխող կուսակցությունը առաջադրում է իր ընդդիմադիրներից, այսպես ասած, անձի մի պաշտոնում երկրի բարձրագույն իշխանության մեջ, ինչ է դա նշանակում, ինչ օրակարգով եք իշխանության եկել և արդյոք դա կարելի է ընկալել որպես կոնսենսուս քաղաքական ուժերի միջև երկրի համար այս ծանր ժամանակահատվածում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ մի փոքր արձանագրում անել, որ պատերազմից հետո նախագահը պարոն Հարությունյանը հայտարարեց, որ ինքը այլևս կուսակցության անդամ չէ և ինքը չի ներկայացնում այսօր քաղաքական մեծամասնությունը որպես կուսակցականի։ Եվ այս առումով մենք պետք է դիտարկենք նախագահին, որ բոլոր կուսակցությունները իր համար պետք է ինքը դիտարկի որպես հենարան, լինի դա իշխանական, թե ընդդիմադիր քաղաքական ուժեր։ Ինչ վերաբերվում է կոնսենսուսին, ես ապա անդրադարձա, որ անցել ենք մի փուլ առաջարկելուց հետո, և եթե չլներ քաղաքական կոնսենսուս, այդ համախոհությունը չլներ, դժվար թե լիներ նաև այդ որոշումը։ Անշուշտ, այստեղ պետք է նաև արձանագրեմ, որ խորհրդարանում ներկայացված 5 քաղաքական ուժերից միայն 4-ն են համախմբվել իմ թեկնածության շուրջ, բայց չի կարելի ասել, որ մյուս քաղաքական ուժը իդեմս միասնական հայրենիքի այսպես արմատապես դեմ էր, դեմ քվեարկելը դեռևս չէր նշանակում դեմ լինել։ Իհարկե, իրենց կուսակցության ղեկավարը նաև խմբակցություն, պետք է նաև արձանագրեմ, որ խորհրդարանում ներկայացված 5 քաղաքական ուժերից միայն 4-ն են համախմբվել իմ թեկնածության շուրջ, բայց չի կարելի ասել, որ մյուս քաղաքական ուժը իդեմս միասնական հայրենիքի այսպես արմատապես դեմ էր, դեմ քվեարկելը դեռևս չէր նշանակում դեմ լինել։ Իհարկե, իրենց կուսակցության ղեկավարը, նաև խմբակցության անդամները առանձին հանդիպումների ժամանակ տվել են ինձ տարբեր հարցեր, տվել են իրենց բացատրություններն ու մեկնաբանությունները, և այդքանով հանդերձ ես կարող եմ ասել, որ եղել է ընդհանուր համախոհություն, կողմ դեմ հասկացողություն պետք է մի կողմ դնել, որտև այդ ընդհանուր համախոհությունը բխում էր այն հիմնախնդիրներից, այն հարցերից, այն ծրագրերից, որոնք մեր առջև են և որոնց մասին մենք ունենք պատկերացումներ, իսկ այդ պատկերացումների մասին մենք խոսել ենք առանձին իրենց հետ, խոսել են այվ ազգային ժողովի ամբիոնից, իհարկե ես որպես այդպիսին ծրագրային ելույթ չեմ ներկայացել, բայց որպես սկզբունքներ ներկայացել եմ այն հիմնական կետերը, որոնց շուրջ լինելու է իմ գործնեությունը և ընդհանրապես ազգային ժողովի գործնեությունը։ Սա է կարևոր։ Եվ երբ որ խոսում ենք համախոհության մասին, այստեղ նորից եմ ուզում անդրադառնալ, դա հիմնականում մեր համախոհությունը բնականաբար արտաքին հիմնախնդիրներին է վերաբերվում, իսկ ներքին հարցերի հետ կապված անշուշտ մենք ունենք որոշ այսպես պատկերացումների տարբերություններ, բայց ես կարծում եմ այդ պատկերացումները իրար մոտեցնելու ոչ միայն անհրաժեշտությունը, այլ նաև մղումները կա։ Համենայն դեպս իմ կողմից, ազգային ժողովի կողմից փորձեր արվում և արվելու են, որպեսզի մենք կարողանանք ընդհանուր մթնոլորտ ձևավորել ոչ միայն քաղաքական դաշտում, այլ նաև մեր հանրային դաշտում, որտեղ հասարակություն և իշխանություն հարաբերությունների կոնտեքստում մենք ունենք որոշակի անջրպետ, և այդ անջրպետը պետք է վերացվի։